Որևէ պետություն եւ այդ չի քայքայվում դրսից։ Դեռ 19 թվականին եմ ես ասել, որ երկիրը զավթված է ներսից։ Քայքայվում է ներսից են զավթում։ Դա ամենահայտնի ձևն է քայքայելու պետականությունը, պետությունը եւ այլափոխելու ամբողջ լինի դա։ Դա արժե համակարգն է։ Արժե համակարգ դոկումենտական համակարգն է։ Արժե համակարգ, այսինքն դա մենք առաջինը չենք, ես միշտ դա պնդելու եմ։ Ցավոք սրտի մենք հերթականն ենք։